Crystalline, համովջուր, պատմական աղբյուրից։ Սարկեք, մենք այսօր մի թշնամի ունենք, դա Նիկոլականությունն է, դա Նիկոլականությունն է, որը կործանում է այս երկիրը, ուստի զարթնեք, խնդրում եմ ձեզ, ինձ ոչինչ պետք չի, ես ինքնաբավ մարդ եմ, ես ոչ այն, որ մեկ-մեկ ես պոակները գրում են, պաշտոն ես ուզում կամ չես, ոչ իման չեմ ուզում, ես ամեն ինչ ունեցել եմ, ի տարբերություն ձեզ, ես ունեցել եմ ամենաբարձրագույն պաշտոնները, ես հիմա ուզում եմ ունենալ հայրենիք, ես ուզում եմ ունենալ հայրենիք, եւ ուզում եմ, որ դուք էլ դա ուզենաք, եւ մենք պատրաստ ենք կանգնել ձեր կողքին հայրենիքը պաշտպանելու համար, մենք կանգնենք առաջնագծում, դուք եղեք մեր թիկունքում, բայց եղեք։ Ես զոհվածների հարազատների մասին եմ, ծրողների մասին եմ ուզում, որ դուք խոսեք, թե ինչ բռնություններ խոշտանգում էր այլ ես նկատմամբ և ես դատարաններին դիմելու ես պրոցեսը։ Եվ գիտեք, այո, ես քանի որ… Զորաբյանը զբաղվում է այդ հարցը։ Այո, ես ամեն օր մենք այսպես խումբ ունենք, հա, զոհված, ես ասենք, այսպես խոսում էին մի անգամ, ասեցի, դե մենք զոհվածի մայրերովս, ունենց կարկամեցի մի պահ, հետո հասկացա, որ ես ճիշտ եմ ասել, ես դա լեզվական սայթաքուն չէր, որովհետև այո, մենք բոլորս այդ զոհված երեխաների մայրերն ենք, որովհետև ես 16 թվականին ապրիլյանում զոհված Ադամին, ես չգիտեմ, ոնց որ իմ որդին լինի, ես այս պատերազմում զոհված Մխիթար Գալեյանի և մյուս տղաներին համարում եմ իմ որդիները, երբ որ ես տեսնում եմ Աստղի Գալեյանի կամ Մյուսի Նաիրայի Մանուկյան, Մյուսի որդիների նկարները կամ Ալիսի Դավիթի, երբ որ ես նայում եմ Դավիթի աչքերին, ես ամաչում եմ, հասկանում եք, մենք այո, մենք բոլորս, որ մեր որդիները չեն զոհվել, մենք բոլորս այսօր, քանի դեռ Նիկոլը իշխանության է, մենք բոլորս զոհվատի մայրեր ենք, հասկանում եք, քանի դեռ Նիկոլը իշխանության է, մենք բոլորս զոհված զինվորի մայր ենք, և տեսնում եք այդ դատախազության պարոն Դավթյան, մի արեք, հասկանում եք, դուք վստահ եմ, դե Ջանգիրյանին ինքը ինձ համար մոլորյալ, այլևս հոգին, դժողքին վաճառած մարդ է, ես շատ ցավում եմ, մի արեք, հասկանում եք, մի արեք, դուք որդիներ ունեք, իմացեք, որ միևնույն է, բումերանգ է, այդ ամենը, մեղքը, որ դուք ձեր վրա վերցնում եք, կամ ափերից հանելով, կամ Գալեյան Մխիթարի հորը, այդ ինչ էին անում, հա, այն մյուսին, այդ ինչ բռնություն էր, այդ ինչ բռնություն, ես այնտեղ եմ եղել, այդ ամեն ինչ եղել է իմ աչքի առաջ, հա, կամ Հայկի մյուսը զոհված, այդ ինչ բռնություններ եք անում, չի կարելի, մի արեք, մի վերցրեք ձեր վրա Նիկոլի մեղքը, Նիկոլը գիտի այլևս, որ ինքը մեղսավոր է, ինքը ով էլ ասի, ինչ էլ ասի, ինքը խելացի մարդ է, հիմար չի, հա, ով որ ձեզ կասի, որ ինքը հիմար է, չհավատակ, ինքը իր մեղքի, ինքը շատ լավ գիտի, որ ինքը այլևս մեղավոր է, անդառնալի, ինքը այլևս շատ լավ գիտի, որ իրեն ոչ այս աշխարհում, ոչ այն աշխարհում ներում չկա, մի դարձեք, հայմի ունեցեք այդ մեղքի, դա անմարդկային ծանր մեղք է, դա արյունի մեղք է, մի մտեք այդ մեղքի տակ, կանգնեք ծնողների կողքին, պաշտպանեք նրանց ցավը, նրանք ոչինչ չունեն կորցնելու այլևս, նրանք այսօր մի բան են ուզում, արդար դատավարություն իրենց որդիների, կանգնեք նրանց կողքը, պարոն գլխավոր դատախազ, շպրտի այդ պաշտոնը, դա ոչինչ չի տալու քեզ, ես գիտեմ, որ շպրտես Նիկոլը կոդեմ քրեական գործեր ասկսելու, տղամարդ ես, դիմակայի, դիմում են բոլոր են դատավորներին, ովքեր կատարում են պատվերներ, շպրտեք, և այսօր որ պիտի, այո, հիմա դիմում են, այո, Բակրատի համար որոշում կայացնեն, մի արեք, որոշում կայացնեն Խաչատուրովի համար, այո, Խաչատուրովի համար, մի արեք, շպրտեք, այդ պաշտոնը ոչինչ է, այն մեղքի համար, որի արյան մեղքի փայաբաժին, այո, դուրս չեք գալու, այդ մեղքը բումերանգ է, ձեզ էլ չհարվածի, ձեր զավակներին է հարվածելու, ես չեմ ուզում,
vor im երկիրը, մեր երկիրը մնա այս ատելության, այս փոխադարձ անհանդուրժողականության ճիրաններում։ Առաջ երբ որ փողոցում ինձ վրա, հա, իսկապես իրենք հարձակվում են, հա, Նիկոլի որևէ կողմնակից էր հարձակվում, ես շատ այսպես համարժեք պատասխան էի տալի։ Հիմա ես որթեգրել եմ համբերատար իրենց լսելու, այո, միգուցե շատերի համար զարմանալի թվա, բայց ես համբերատար իրենց լսում եմ եւ ես իրենց փորձում եմ բացատրել։ Կհասկանա, կհասկանա, չի հասկանա, ձերքս թափ եմ տալի, անցնում եմ, որտեղ հասկանում եմ, որ այլևս մոլորյալ հոգի է, եւ նորից դիմում եմ վեհապարին։ Վեհապար, դուք մի լրեք, 1-2 հայտարարությամբ այս հարցը չի լուծվելու։ Հոգևորականները պիտի լինեն նաև պայքարի առաջնագծում, որովհետև սա պայքար է նաև մեր հավատքի համար, սա պայքար է նաև մոլորյալ հոգիների համար, որոնց պետք է փրկել, պետք է փրկել այս նիկոլական աղանդի ճիրաններից։ Երևս հասկան։ Եվ մի հարց եմ, ո՞նց է կարծիքն եմ ուզում ասել, Տիգրան Հակոբյանի վստահ եմ, հա, ճանաչում։ Իհարկե իմ խմբագիրն է եղել։ Ահա։ Այո, հայք, հայք, Տիգրան, հա, երբ որ ես հայք, հայք է հանձնում։ Եվ ինչ ասում, կարտարում այս դեմքեն բանից նախնադարից, նախկիների նախկիներից, հա, եկով, գողացված փողերով որոշ հեռուստաընկերություններ ֆինանսավորում են, ինչու եք միայն ՀՄ-ից խոսում, այսպեսի բան է արել, եւ դրականիջոցներից մեկը հիշեցրել է մանրամասն, թե ինչպես է Տիգրան Հակոբյանը 184 միլիոն տակով արել ու խոսել, ու հիմա խոսում է գողացած։ Ես շատ ցավում եմ։ Ես կարող եմ մանրամասն, հա։ Եվ ինքը ընդունել է, որ ինքը գող է, գողացել է այս անունը։ Հիմա դա ռադիո հեռուստաընկերության հանձնաժողովի է ղեկավարն է, չգիտեմ, երևի տեղյակեք, թե տեղյակ չէ, դիտին զորավար, ինքը նաև հայոց ցավով է կարապում։ Արդեն տարիներ շարունակ հիմա եկել է երկուսի հետևից, որտեղ երկուսը հեռացակում է, բայց մոռանում է, որ ինքը ոչ մի կապ չունի երկուսի հետ, չի կարող, որտեղ կապուղին արդեն վերցրել են ձեռքից, արմ ուզում է հնարավոր ամեն ինչ արեցին կենտրոն հեռուստաընկերություն, հիմա ցա եմ ուզում անել, ես ուզում եմ այս բազմաչարչար գողին անդրադառնալ, ես շատ ցավում եմ, որովհետև Տիգրան Հակոբյանը, ես աշխատել եմ հայք պաշտոնաթերթում, Տիգրան Հակոբյանը եղել է իմ խմբագիրը, ես շատ ցավում եմ, որտեղ Նիկոլ Փաշինյանի թիմում գիրք կարդացած մարդ հատուկենտ են, այդ հատուկենտներից մեկն էլ Տիգրան Հակոբյանը, ես շատ ցավում եմ, այո, այո, պաստորեն, այո, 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 այսինքն դա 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 բան է, դա դիագնոզ է, դա դիագնոզ է, այո, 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 դա դիագնոզ է, այո, հա, որտեղ երբ որ ասում են, որ նիկոլականություն, իհարկե մեծ սեգմենտը կրթական լրջագույն խնդիրներ ունեցող մարդիկ են, բայց ես ձեզ կարող եմ շատ ցավալի բան ասել, իմ Սամվելի ընկերներից մեկը, ինչ ասեմ, NASA-ում որ հրավիրվում է, հա, համաշխարհային մակարդակի ռադիոֆիզիկ, նույն խոսում է այնպես, ինչպես ասենք, շուկայում ինձ հանդիպած 17 տարեկան այդ տղան, որ ասում է 30 տարի ինձ թալանել են, իրեն ոչ մեկ չի թալանել, ինքը ամբողջ կյանքում իր ինտելեկտով, իր ամեն ինչով ինքը կարողացել է հասնել այսօր սիլիկոնյան հովտի ամենաառաջատար ռադիոֆիզիկներից, այնպես որ դա դիագնոզ է, դա դիագնոզ է, եւ մեծ իմաստամբ կապ չունի նաեւ, այո, ինտելեկտի հետ։ Ես շատ ցավում եմ, այո, ես մենք տեսնում ենք նաեւ, որ թիրախավորված են հիմա ընդդիմադիր հերուստաներ ությունները եւ այո ազատ խոսքի դե հա ճամարտակող անձը դե աբսուրդ է այսօր խոսել ժողովրդավարությունից, ես հասկանում եմ ինչի է Նիկոլ Փաշինյանը այդպես անում, որովհետեւ արևմուտքը իրեն բացարձակ տվել է քարտ բլանշ ճնշել ճզմել, եւ մենք դա տեսանք, երբ որ ժանկետն անց, եւ ես կարծում եմ քննությունը չեն պարտակի, ուրեմն լուսաձայնային նռնակներ օգտագործեցին, եւ ըստ տեղեկությունների դրանք եղել են ժամկետնած, եւ դրա համար են ոստիկանները, որ իրենք իրենց արձակած նռնակներից վնասվածքներ են ստացել, դա եղել է այն պատճառով, որ ըստ մասնագետների այդ լուսաձայնային նռնակները եղել են ժամկետնած։ Ինչ ասեմ, Տիկի Զորավան, եթե իրեն ասենք ամենուր անգրագետ, անփորձ, այդ որակներին են ընդունում ոչ պրոֆեսիոնալ, բայց մի օր իրաց գլխին ապայթում, դե բնականաբար ոստիկանը պարզ է, չէ, անտեղյակ, իհարկե, իհարկե գիրառել դե բնականաբար, որովհետև ես հերավորությամբ կամ ինչ հետո հարգելի Տիկին Թոմասյան, որովհետև դրա հետևանքները հենց այսպես էս կարմիր եւ սև բերետավոր դառնալու համար, իհարկե
որոշակի որոշակի բարոյական բարոյական ստանդարտներ, բարոյական գծեր անցնել անցնող մարդիկ են պետք, չնայած այն օրը հանուն այո, ասում եմ, մարդիկ, որոնք պատրաստ են բարոյական գծեր անցնել, այո, չէ, այսինքն ինչ-որ հատուկ մարդիկ են պետք, որոնց համար բարոյական կարմիր գծեր են չանցնել։ Որ ընդունում են հարցը, կարող ես հերոսի հորել, ամծեցել, ջարդել, այո, կարող եմ, դու կարող ես կնոջը կամ երիտասարդ աշկան քարշ տալ Այո, այո, չնայած կառավարական ամառանոցի դիմաց 10-20 հոգով մեկին խոսքը, այո, չնայած հանուն արդարության պիտի ասեմ, որ կառավարական ամառանոցի դիմաց ամսի 3-ին, երբ որ ես ընկա Բախման կիզակետում եւ վատացամի կարմիր բերետավոր բերեցի վրա ջուր շփեց, բայց դա շատ ավելի երևի թե նրա համար էր, որ որպես հանրային դեմ, որ կողքից նկարեի, որ Նաիրա Զոհրաբյանին փրկում է։ Այո, հարցաշար կա, իդեպ արևմտյան ստանդարտներով մշակված հարցաշար, այդ հարցաշարը տալիս են նաև, ասենք, նույն ինձ ասեցին, երբ որ մենք եղանք պետդեպում, հա, պատգամավոր իմ հանձնաժողովի նախագահ ժամանակ, երբ որ մենք եղանք պետդեպում եւ նաև այնտեղ քննարկումներ եղան, հարցաշարեր կա, սադիզմի աստիճանի հասնող հարցաշարեր, որ այդ մարդիկ հիմա տրեյնինգներ անցնում են այդ հարցաշարերով, այսինքն եւ ես էստեղ պիտի համաձայնեմ նեմ նաև Արմեն Աշոտյանի հետ, ես եւս այն կարծիքին եմ, որովհետեւ մի քանի անգամ այդ վայրագությունները ես տեսել եմ, որ որոշները այդ պահին վստահաբար եղել են տարբեր խթանիչների ազդեցության տակ, որովհետեւ այլապես ես հրաժարվում եմ հասկանալ, որ ադեկվատ մարդը կարող է այդպիսի դաժանությամբ քացիներով ծեծել որևէ մեկին, հասկանում եք, սա է մեր իրականությունը։ Եվ ձեր կոչը պայքարել։ Նորից ասեմ, սա, գիտեք, այնքան եմ ասել, որ թվում է, թե էլ տեղ չկա ասելու։ Հիմա, եթե հիմա էլ լրեք, հիմա էլ նստեք, վաղը ինչ եք անելու, ստատուս եք գրելու, հա, ես պրինցիպիալ սկզբունքորեն դա չեմ անելու։ Երբ որ Բերձորում եւ Աղավնոյում բարձացավ Ադրբեջանի դրոշը, ես գիտեմ, բոլորը դնելու եք Ադրբեջանի դրոշը ձեր Facebook-յան էջերում եւ ստատուս եք գրելու։ Այդ ստատուսը ես չեմ գրելու, որտեղ ես հիմա ահազանգում եմ, կանխել դա հնարավոր է, կանխել հնարավոր է, եթե փողոցում լինեն շատ քրիտիկական զանգված, քրիտիկական թիվ, այդ դեպքում մենք կարող ենք կանխել, ստատուս գրելով մենք ոչինչ չենք կանխելու, տանը նստած Facebook-ում ինչ-որ հայոյան գրելով Նիկոլին կամ Հակարակը, մենք դա չենք կանխելու, մենք կարող ենք կանխել միայն մեր ներկայությամբ, անկախ նրանից ում ենք սիրում եւ ում չենք սիրում։ Եվ նորից դատավորներին, որ հիմա քննելու են Բակրատ Եսայանի եւ Արմեն Գրիգորյանի գործը, կոչ եմ անում, մի մտեք մեղքի տակ, մեղքը բումերանգ է, այն անպայման այսօր կամ վաղը վերադառնալու, եթե ոչ ձեզ, ապա ձեր երեխաներին, հանուն ձեր երեխաների, պաշտպանեք օրենքը եւ արդարադատությունը, իրական արդարադատությունը, ոչ թե նիկոլական արդարադատությունը, որը ունի այսօր ցավոք սրտի fake արևմուտքի պաշտպանությունը։ Շնորհակալություն։ Ես եմ Զորաբյանը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, մնացեք մեզ հետ, քիչ անց մեր ձորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։